Այսօրվա ուղիղ եթերով էլ տեսակ, այսօր շատ լավ օր ենք անցկացրել բնության կրկում և դա դրա հետ մեկտեղ հասցրել նաև աշխատել, քանի որ գիտեք մեր բիզնեսը օնլայն է, ցանցային բիզնես Faberlic ընկերության հետ, իսկ դա նշանակում է լինել ամեն տեղ, ամենուր և աշխատել ցանկացած ժամանակ, ցանկացած պահի, մենք հասցրեցինք քիչ առաջ արդեն գալ տուն, որպեսզի խոստացած ուղիղ եթերը սկսենք, այնպես որ իսկապես շատ լավ է ունենալ այդպիսի աշխատանք, որտեղ դու մի րոպե, ես ցածրացնեմ, սիրիչ եմ ինչպես են լսում, շատ սովորական, շատ լավ, շատ ինչ-որ դժվարություն չկա, շատ նույն ձևի, ինչ-որ նախորդ լարով ականջակալների դեպքում նույնը և այստեղ դու նույն կերպ ես գործողությունը կատարում և խոսելը և լսելը անչափ հեշտացնում է աշխատանքը և ինչու եմ այս տարբերակը ընտրել, որովհետև ֆիթնես, վազք, պար, ամեն ինչում ինքը քեզ չի խանգարում և չի ընկնի քովզից, իսկ փոքրերը ինձ հարմար չէ, քանի որ ես կկորցնեի ու հավանականությունը ավելի շատ էր կորցրել, իսկ այս դեպքում նման եթե վերցնելու եք ականջակալներ, իմ խորհուրդը վերցնել այսպիսին, ինձ այսպես ավելի դուր եկավ, ավելի հարմար է, քան առանց փոքրիկ ականջի մեջ դնելով, դրանք ավելի անհարմար են ինձ համար և շուտ կորցնելու հավանականությունը շատ է։ Ահա, նորից բարի եկող ովքեր նոր միացան, տեսեք, ինչն ենք մենք շնորհավորում, մեր բիզնեսում կա այսպիսի աշճանավորումներ, որտեղ որ մարդիկ ամեն աշճանում նոր ձեռքբերում են ստանում, նոր եկամուտներ, նոր հաջողություններ են գրանցում, մեզ մոտ այդ հաջողությունները հաշվարկվում է ոչ թե ամիսը մեկ, այսինքն եկամուտը ստանում է ոչ թե ամիսը մեկ, այլ 21 օրը մեկ և 21 օրը մեկ, եթե մենք ունենում ենք պաշտոնի բարձրացում, իսկ դա ինչքան բարձր է պաշտոնը, այդքան եկամուտը նույնպես շատ է, մենք շնորհավորում ենք այն աղջիկներին, կանանց, ովքեր որ ունենում են այդ հաջողությունները և ես նախընտրեցի ուղիղ եթերով սովորաբար դա ավելի փակ, այսպես ասած, հղումով է լինում, բայց խնդիր չկա, մենք այսօր որոշեցինք, որ դա կլինի ուղիղ եթերում և մարդիկ, ովքեր որ ցանկանան նույնպես ցանցային բիզնեսում ունենալ իրենց հաջողությունները, կարող են դիմել, որովհետև ցանցային բիզնեսը ունի շատ առավելություններ, առաջին հերթին այն, որ դու ազատ ես գրաֆիկում, տնօրեններ չունես, տնօրեն չունես, քո գլխին ինքդ ես քո գլխի շեֆը, տնօրենը և աշխատում ես քո բիզնեսի համար ու ցանկացած պահի, ժամանակի, երբ ցանկանում ես, երբ ուզում ես, ողջույն Աննա ջան, բարի երեկո, այսինքն այն ազատությունը մեր աղջիկները նույնպես կարող են նշել առավելությունները, ինչը տալիս է ցանցային բիզնեսը, ինքս կատարելով և տրադիցիոն բիզնես և սովորական լինելով վարձու աշխատող, գիտեմ տարբերությունը այդ երեք ոլորտների և այսօր ես կներկայացնեմ մի շարք առավելություններ, թե ինչումն է կայանում ողջույն, ինչումն է կայանում առավելություններից մեկը կոնկրետ ցանցային բիզնեսը Faberlic ընկերության հետ և միևնույն ժամանակ, թե ինչ ովքեր են այն կանայք, ովքեր այստեղ հաջողություններ են գրանցել, ես այստեղ սլայդերի միջոցով դա ցույց կտամ, բարի երեկո, Ահա, եկեք ես էկրանը այսպես դարձնեմ, հուսամ, որ բոլորի երևում է,
մի րոպե։ Էկրանը երևում է բոլորիդ։ Այո, մենք շնորհավորում ենք նոր ստատուսները, նոր ձեռքբերումները, եւ եթե ամեն ինչ նորմալ լսվում է, լավ լսվում է, կարող եք արձագանքել եւ երևում է միևնույն ժամանակ։ Մի փոքր վերև, այսպես ավելի լավ է։ Կարծում եմ այո, շատ լավ։ Չեմ կարողը պետք է հանել սեփական մտքերից։ Կարողացել եմ մեկը, կարող ես եւ դու։ Չի կարողացել ոչ ոք, ուրեմն դու կարող ես ունել հենց առաջինը։ Մի փոքր ծանոթանանք, ես Սահակյան Մանյան եմ, 30 տարեկան, Գյումրիից, համարվում եմ ավագ տնօրեն Ֆաբերլիկ ընկերությունում։ Ինչպես բոլորդ, ես նույնպես սկսել եմ 0-ից, ոչ ոք չունենալով իմ թիմում, բացի հոգատար նաստավնիկից, գործընկերուհուց ավագ։ Իմ ճանապարհը նույնպես հարթ եղել, բայց քանի որ ունեի նպատակ, դրանք հաղթահարեցի եւ հաջողություն գրանցեցի։ Եկեք ծանոթացումից հետո ես ներկայացնեմ, Արփինե ջան, հավանաբար դա ձեր կապից է, եթե մյուսների մոտ ամեն ինչ նորմալ է, ուրեմն դա հավանաբար ձեր կապից է։ Եկեք ներկայացնեմ օնլայն խանութի առավելությունը եւ օֆլայնի տրադիցիոն մոդելի տարբերությունը։ Օրինակ, տեսեք, երբ որ ինչու՞մն է առավելությունը, երբ որ ապրանքը արտադրվում է գործարանում, ենթադրենք $1 գործարանում, հա, եւ մինչեւ հասնում է այն սովորական խանութներ, քարե շենքեր, որտեղից որ արդեն պատվիրատուին է հասնում ապրանքը, այն միջնորդների տրադիցիոն մոդելում միջնորդների շնորհիվ այն թանկանում է եւ $1 ապրանքը կարող է դառնալ $10, որովհետեւ այն մինչեւ խանութ հասնելը կա այնտեղ միջնորդ, հա, որի միջոցով հասնում է շուկա, միջին շուկա, այնուհետեւ խանութ եւ բնականաբար խանութ բա իր հերթին գումար է դնում, հա, իր գրպանը աշխատակցին է գումար տալիս, կոմունալ վճարներ եւ այլն, այդ ամենը թանկանում է եւ դա դուրս է գալիս ապրանքի միջից եւ գնորդը վճարում է միջնորդներին եւ ոչ թե դա չի նշանակում, որ ապրանքը $10 արժի գործարանում։ Այսինքն այստեղ ձեռքից ձեռք միջնորդի պատճառով ապրանքը ավելի թանկ է կարողանում գնել գնորդը։ Իսկ օնլայն խանութի պարագայում այն արտադրվում է եւ առաջի ձեռքից մենք կարող ենք ստանալ ձեռք բերել։ Վերցնում ենք առաջի ձեռքից։ Եվ բացի այդ ամենից, խանութը, որտեղից ինքս օգտվում եմ, տալիս է հնարավորություն գումար վաստակել։ Իսկ սովորական խանութի պարագայում, տրադիցիոն, այդ խանութը չի տալիս հնարավորություն ուղղակի օգտվողին գումար վաստակելու։ Եվ այն էլ, եթե չի ցանկանում վաճառել, առանց վաճառքների։ Ահա տարբերությունը սա է տրադիցիոն մոդելում եւ օնլայն մոդելում։ Եթե պարզ էր, ապա գնանք առաջ, եթե չէ, ապա քննարկումներ անենք։ Բարի երեկո։ Պարզ է ինչպես է կատարվում, ինչու՞մն է կայանում տրադիցիոն մոդելի եւ օնլայն
մոդելի տարբերությունը հատկապես հարցերում թիմակիցներին է վերաբերում ովքեր պատկերացրեցին ինչի մասին է խոսքը գնում, ապա գնանք առաջ ովքեր նոր միացան ողջույն, տեղավորվեք, մենք շարունակում ենք, այստեղ բացատրում է տրադիցիոն մոդելի և օնլայն մոդելի տարբերությունը, առավելությունը օնլայնի և շատ լավ, եթե այս շրջանակում հարցեր չկա, գնանք առաջ, տեսեք, մենք ունենք հնարավորություն, որ կառուցենք մեր թիմը 40 ու ավելի երկրում, որովհետև այդտեղ կա ներկայացություններ առաքում և վճարում։ Այսինքն ես կարող եմ համացանցի միջոցով Գերմանիայում, Իտալիայում, Իսպանիայում ապրող թեկուզ մեր հայրենակիցների և ոչ միայն բոլորին հրավիրել, որ միասին կատարենք բիզնես։ Ինքը տվյալ կինը կամ տղամարդը համագործակցի մեր բիզնեսում ինձ հետ և ոչ միայն։ Այսինքն ունենք համացանց և ունի հնարավորություն է տալիս ընկերությունը 40 ու ավելի երկրի հետ ստեղծել մեծ ցանց, ստեղծել բիզնես, կառուցել բիզնես։ Այս առավելությունը իհարկե պետք է գնահատել, քանի որ ոչ բոլոր ֆիրմաներն են նման հնարավորություններ տալիս։ Ինչպես է վարձատրությունը կատարվում Faberlic ընկերությունում։ Մարքեթինգ պլան Faberlic ընկերության հետ, մեզ մոտ առաջի կոչումը դա զեղչային հաճախորդն է, որտեղ ստանում է նվերներ, ստանում է և կուտական և ընթացիկ նվերներ, առաջին ձեռքբերումը, առաջին շահը դա նվերներ գնումների դիմաց, ինչը որ սովորական խանութներում ոչ ոք չի տալիս։ Հաջորդը կոնսուլտանտ, երբ կատարում է թիմային 100 միավոր բալ և անձնական 50 բալ, այստեղ վարձատրություն է ստանում 3% 1700 դրամ։ Ավագ կոնսուլտանտ 200 բալի դեպքում 6%, 50 բալ իհարկե անձնական 6900 դրամ։ Լիդեր 600, 50 բալի դեպքում 31000 դրամ։ Ավագ լիդեր 67000 դրամ, եթե թիմային կատարում է 1000 բալ շրջանառություն և այս դեպքում 12% ընկերությունը վարձատրում է։ Փոխտնօրենի դեպքում 1500 բալ 15%, 50 անձնական բալ 129000 դրամ։ Ավագ փոխտնօրեն 2000 բալ, այդ 19%-ը այս դեպքում 50 բալ և անձնական 217000 դրամ։ Տնօրենի թեկնածու 3000 բալ 23%, 50 անձնական բալ 395000 դրամ։ Ինչ է սա նշանակում, մարդիկ ովքեր որ միացված չեն այս թիմին, ինչ է նշանակում բալ, այս միավորները, ինչի հաշվին է գոյանում։ Այ որ նշեցի այս երկրներից ես կարող եմ հրավիրել մարդկանց, ովքեր որ կհամագործակցեն ինձ հետ, ինչ է սա նշանակում։ Այ օնլայն խանութը, որի առավելությունը ներկայացրեցի, այստեղից մարդը կարողացավ ապրանքը գնել առաջի ձեռքից, որպես հրավիրող դուք ստանում եք այս վարձատրությունը։ Այսինքն մարդը եկավ, իր գնումները կատարեց օնլայն խանութից, ինչ որ իրեն է հարկավոր, իսկ այստեղ կա 7000 անուն ապրանքատեսականի, կարող ենք լողանալ, լվացվել, շոր լվանալ, շոր կրել, հենց այս խանութից, ստանալ ապրանքը առաջի ձեռքից, ստանալ դրա դիմաց նվերներ, իհարկե ես հիմա կանդրադառնամ մյուս առավելություններին և սկզբնական շրջանում կլինի առավելությունը գնորդի ում հրավիրում եք դա, իսկ դուք ստանում եք եկամուտ իր գնումներից, տոկոսների
տոկոսները, ահա, 3-ից 23% վարձատրում է ֆիրման ձեզ ձեր հրավիրած մարդկանց գնումներից։ Այսինքն թե մարդը իր այն պարագաները, որը այսպես թե այնպես գնում է ուրիշ խանութներից եւ ձեր հրավերքով գնում է հենց այստեղից։ Դա կլինի շպարի պարագաներ, տան խնամքի, նույնիսկ մեքենայի համար աքսեսուարներ եւ մաքրման միջոցներ, դա կլինի հագուստ, կոշիկ, սնունդ, ամեն բան, սնունդ իհարկե մի քիչ սահմանափակ այսպես քանակով ունենք քաշի նվազեցմանը վերաբերող բատոններ եւ այլն, բայց պարագաներ, որոնք միշտ անհրաժեշտ են բոլորին ու ամենօրյա օգտագործման համար, այստեղից կարող են յուրաքանչյուրը գնել եւ ձեր հրավերքով, քանի որ մարդը նույնը գնելու էր այլ խանութից ու միջնորդների ներկումար տալու, հրավերքով գալիս այստեղից է գնում, ոչ ձեզանից, հենց ինքն իր խանութից, դուք հրավիրողի դերում եք լինում այստեղ, ընդամենը ստանում եք վարձատրություն 3-ից 23%, ահա, տնօրենի թեկնածու 395,000 դրամ։ Այս եկամուտին կարելի է հասնել իհարկե ձեր աշխատանքի արդյունքով 4-5 ամսում, 6 ամսում, 1 տարվա կտրվածքով եւ վերջը մարդիկ, ովքեր որ բնականաբար չեն աշխատում, նույնիսկ կարող են տարիներ այստեղ լինել եւ ոչ մի բան չվաս։ Այսինքն սա լինելու է ձեր սեփական բիզնեսը, եթե դուք զարգացնում եք, ապա դուք ինքներդ վարձատրություն ստանում եք։ Եթե չեք զարգացնում, որևէ վարձատրություն ֆիրման չի տալիս, քանի որ դուք վարձու աշխատող չեք։ Վարձու աշխատողի դեպքում դուք ժամանակը ձեր ծախում եք տվյալ մարդուն ու մոտ դուք աշխատում եք, հա, իսկ այս ու կապ չունի լավ եք աշխատում, վատ դուք չունեք հնարավորություն ստանալու աճող եկամուտ։ Իսկ այստեղ, եթե մենք լավ ենք աշխատում, մենք մեր աշխատանքի դիմաց վարձատրություն ենք ստանում բարձր տոկոսներ։ Անսահմանափակ է եկամուտը, չկա ինչ-որ սահման, որ ասեն սրանից այնքան դու չես կարող վաստակել, բայց դրա հետ մեկտեղ նաև տրվում է պրեմիաներ, բոնուսներ, որը որ նորից վարձու աշխատանքի դիմաց այս չափի մենք չենք ստանում։ Այսինքն այստեղ տնօրենի թեկնածուն, որ ստանում է 395,000 դրամ, ունի հնարավորություն նաև ստանալու, ահա, 520,000 դրամ բոնուս, պրեմիա։ Ավագ տնօրենը 260,000 դրամ, արծաթե տնօրենը 1,40,000 դրամ, ոսկե տնօրենը 1,560,000 դրամ, սուտակե տնօրենը 2,80,000 դրամ, ադամանտե տնօրեն 3,120,000 դրամ, էլիտար տնօրեն 4,680,000 դրամ, ազգային տնօրեն 9,450,000 դրամ եւ սա տրվում է մեկ անգամ որպես բոնուս, որպես պրեմիա լավ աշխատանքի դիմաց։ Իսկ սովորական աշխատողի դեպքում, վարձու աշխատանքի դեպքում չունի մարդ այդ հնարավորությունը, որ լավ աշխատանքի դիմաց ստանա վարձատրություն, օրինակ ավեշուտ վարձատրությունից բացի նաև ստանա պրեմիա բոնուս 3,120,000 դրամ։ Եթե Հայաստանում կան նման աշխատատեղեր, ապա շատ ուրախ կլինեմ կարդալու իմանալու, թե որոնք են այդպիսիք։ Նույնիսկ մենք մեր բիզնեսից մենք ինքներս այդքան պրեմիաներ չենք ստանում, հա, թեկուզ եւ լավ ենք աշխատում մեր բիզնեսում։ Իսկ այստեղ մենք աշխատեցինք, մեր բիզնեսը ծաղկեց, եկամուտը նույնպես, բայց դրա հետ մեկտեղ ստանում ենք առավելություն նաեւ պրեմիա եւ նորից եմ ասում, դա նույնպես անսահմանափակ է, չկա այստեղ հստակ սահմանափակված եկամուտ եւ պրեմիաներ։ Եվ իհարկե ոչ միայն այս պրեմիաներով ու եկամուտով չի սահմանափակվում ֆիրմայում աշխատանքը, սա էլ եվրոյով էր, 1000 եվրո, 500 եվրո, 2000, նաև նա տալիս է մայրիկներին, մայրության որտեղ գրման բոնուս, կանանց, ովքեր որ այստեղ կդառնան փոխտնօրեններ, նաև կդառնան անհատձեռներից, եկամուտը կստանան բանկով եւ իհարկե այստեղ սպիտակ եկամուտ եւ ստաժ հասկացողությունը, հա, գրանցվում է բնականաբար, քանի որ անհաց է հարկատու եք համարվում եւ միևնույն ժամանակ ընկերությունը
տալիս է 221,000 դրամ տարվա կտրվածքով 1 տարի, այսինքն 12,200 դրամ, եթե ծնվել է առաջին բալիկը ու դուք համարվում եք փոխտնօրեն այստեղ, եւ 442,000 դրամ երկրորդ կամ երրորդ բալիկի համար, որտեղ գրման կամ ոչ միայն, հա, այսինքն երկու պարագայում են կարող են ստանալ, եթե այստեղ արդեն կնքում են պայմանագիր եւ համարվում են փոխտնօրեն։ Իսկ փոխտնօրենը մենք տեսանք, որ ստանում է վարձատրություն 129,000 դրամ, 129,000 դրամ պլյուս ընկերության կողմից մայրության բոնուս։ Մեր թիմակիցների շատերը ստացան արդեն մայրության բոնուսը եւ դեռ ստանալու են, իդեպ սա պետության գումարից անկախ է։ Այսպիսի առավելություն է տալիս նաև մեր ընկերությունը, ընկերությունը Fabric Online Business Project-ը, որտեղ միջոցառման ժամանակ մեզ պարգևատրումներ են կատարել, մեր չեկերը եւ դա կատարվում է շատ գեղեցիկ կերպով, այսինքն գնահատում են քո աշխատանքը, ինչը ես գիտեմ շատ աշխատատեղերում չկան, քեզ ծաղիկներ են տալիս, ծափարում, շնորհավորում, ողջունում, նրա համար, որ դու ինքդ լավ ես աշխատել քո բիզնեսում եւ քո եկամուտը բարձրացրել ես։ Ճամփորդություններ է նաեւ նվիրում ընկերությունը, բալի, բարի եւ տարբեր այլ էկզոտիկ վայրեր, հրաշք վայրեր, որը էլի լավ աշխատանքի դիմաց, այս տարի օրինակ ես նույնպես հրավիրված եմ, մեր շատ թիմակիցներ թիմում հրավիրված ենք Թուրքիա, բայց ինձ թվում է, չգիտենք, հավանականությունը քիչ է այս աշխարհում կատարվելիք իրավիճակում, որ ճամփորդություն կլինի։ Ամեն դեպքում ասածս նրանում է, որ նաև տալիս է ճամփորդություններ տարբեր երկրներում լավ աշխատանքի դիմաց եւ այսօր մեր շատ աղջիկներ դրա ճանապարհին են, ես հիմա իրանց անունները կկարտամ, մարդիկ ովքեր որ այստեղ առաջի քայլերն են կատարում, որոշները արդեն բավականին հասել են, հա, այդ քայլը անցել են առաջինը, երրորդ, չորրորդ քայլերի վրա են, իսկ դա միայն ոգևորելու է ու խրախուսելի, որովհետեւ մարդիկ հավատացել են իրենց նպատակներին, հավատացել են այն մարդուն, ով այդ նպատակի ճանապարհը ցույց է տվել եւ գնում են դեպի այդ նպատակը։ Տեսեք, ընկերությունը բացի նրանից, որ տալիս է ճամփորդություններ, տալիս է բոնուսներ, հա, չեկեր, մեծ գումարային, տալիս է եկամուտ, անկախ ամեն ինչից մարդը կարող է գա այստեղ հրավիրվի եւ բիզնես պարտներ չդառնա, լինի պարզապես գնորդ եւ կամ էլ լինի եւ բիզնես պարտներ եւ գնորդ, ինչպես իմ պարագայում, ես ինքս այստեղ եւ գնորդ եմ եւ բիզնես պարտներ եմ եւ համարվում եմ իր համար այստեղ հա կարող եմ ճամփորդել, համարվում եմ իր համար բիզնես պարտներ եւ դրա հետ մեկտեղ ինքս ինձանից, իմ գնումներից, իմ խանութից այս ամենի հետ մեկտեղ նաեւ ստանում եմ նվերներ։ Այ հիմա այն մարդիկ, ովքեր որ դեռ չեն միացել Fabric ընկերությանը, մինչև հունիսի 7-ը ունեն հնարավորություն իրենց տան գնումների համար, այն ամենը ինչ որ գնում են ուրիշ խանութներից, նույն խնամքի միջոցները, նույն շամպույն, նույն մազի ներկերը, նույն մեքենայի խնամքի պարագաներ, նույն սննդային հավելումներ, այսինքն այն ամենը ինչ մարդկանց հարկավոր է կամ սովորաբար գնում են այլ խանութներից, կարող են գնել իրենց խանութից, որը իսկ դրա համար հարկավոր է ընդամենը տվյալները փոխանցել ինձ այս պարագայում, քանի որ ինքս եմ վարում ուղիղ եթերը դրա համար եմ ասում, ուղարկում եք ինձ տվյալները, ձեր անունով բացվում է ձեր իսկ on-line խանութը, որտեղ դուք առաջին հերթին լինում եք պարզապես գնորդ, կատարում եք ձեր գնումները, այնինչ նույն լվացքի փոշին, ամանի հեղուկ, կոշիկի մաքրման պարագաներ, ինքները ձեզանից եք գնում եւ ստանում, ահա, այսպեսի հիանալի նվեր, պայուսակ ընկերության կողմից, շատ գեղեցիկ, մազի խնամքի պարագաներ, էլի ընկերության կողմից։
13500 դրամ կատարելով ստանում եք 20% զեղչ 10700 ներքին գնով Սրա հետ մեկտեղ ստանում եք այս 9000 դրամ արժողությամբ հավաքածուն նվեր հաջորդ գնումների հետ մեկտեղ 10 դրամով եւ այսքանով հələ չի ավարտվում ձեր միավորները կուտակվում են եւ դուք կարող եք սա նույնպես փոխարինել նվերներով Ահա չեմ հանդիպել խանութ, թեկուզ եթե վերցնենք որպես ուղղակի խանութ, որտեղ որ դրամարկղի մոտ ձեզ այսպիսի առավելություններ կտան։ Ես միշտ իմ ուղղություններով դա շեշտում եմ, որովհետև ինքս համեմատությունը դրել եմ եւ հետո եմ եկել այս եզրահանգման ու ինքս հասկացել եմ, որ ես կատարում եմ մեծ խնայողություն։ Ու լինելով հայկին, ես չեմ կարող չմտածել իմ տան բյուջեի մասին, երբ որ ես այդ նույն պարականները կարող եմ գնել ավելի մատչելի, բայց որակով ու դրա հետ մեկտեղ ինքս ստանամ այսքան առավելություններ, ինչու ես ինքս այդ առավելությունները իմ ընտանիք չբերեմ։ Ահա Սա նոր գնորդներին եւ սրա հետ մեկտեղ ընկերությունը տալիս է եւս անակնկալ, եթե դուք գրանցվելուց 24 ժամվա ընթացքում կատարում եք այն ինչ ձեզ է հարկավոր տան համար եւ ձեր համար կամ նվերի պարզապես ինքներդ եւս մեկ անակնկալ եք ստանում, ահա այս հավաքածուն ստանում եք նվեր հենց անմիջապես այդ պահին գնումների հետ։ Ահա այսպիսի առավելություն եւս կա։ Ահա մեկնարկային ծրագրեր, այստեղ շատ են ծրագրերը, որոնք գնորդները ունեն առավելություն մասնակցելու մեկնարկային ծրագիրը ես իրենց նորեկների համար ասում եմ ընթացիկ նվեր, որպեսզի մի քիչ պարզ լինի, թե դա ինչի մասին է խոսքը լինում, այսինքն երբ որ դու գնումների հետ մեկտեղ ստանում ես նվերներ, բացի այս կուտակումներից, մի րոպե, բացի այս կուտակային ծրագրից, սրա հետ մեկտեղ, մինչև որ քո միավորների կուտակում է, քեզ այսպիսի նվերներ են տալիս։ Իհարկե սա դեռ նորեկինը, որը փոփոխական է եւ դրանից հետո այստեղ օրինակ դու մասնակցում ես փաթեթների, օրինակ եթե դու խանութում սովորական խանութում կատարես 30, 40, 50 կամ 20000 դրամի գնում, ոչ ոք քեզ փաթեթ չի առաջարկում, որ կարող ես 10-15000 դրամ արժողությամբ թանկարժեք նվերներ ստանաս ընդամենը 2700 դրամ կամ 45000-ի դեպքում 900 դրամով։ Իսկ այստեղ այդ առավելությունը կա։ Կարող են օրինակ 3 օծանելիքները ստանալ ընդամենը 2700 դրամ։ Տան լվացքի փոշին, որը գերմանական է, Գերմանիայում է, այսինքն տան խնամքի միջոցները պատրաստվում հատուկ արտադրվում Faberlic ընկերության համար, նույնպես ամբողջը միասին 2700 դրամ կարող ես դու ստանալ։ Դեմքի խնամքի, շպարի խնամքի, օծանելիքները, ահա տեսեք, 2 օծանելիք թանկարժեք եւ իրենց համապատասխան այս խնամքի քսուկները ստանում եք ընդամենը 2700 դրամ։ Այսպիսի առավելություն ոչ մի խանութում ես չեմ հանդիպել եւ հետն էլ կուտակում են միավորները, որը կարող եք փոխարինել ցանկացած նվերներով համապատասխան միավորի դեպքում իհարկե շատ աղջիկներ այստեղ այդ նույն միավորներով բավականին թանկարժեք նվերներով են կարողացել փոխարինել, ինչը որ նորից եմ ասում, այլ խանութներում նույն շամպունի, նույն լվացքի, փոշու, ամանի հեղուկի եւ այլ պարագաներ, ինչու եմ դրանք անմեջում, քանի որ այնտեղ կան բազմաթիվ տեսականիներ, իրենց գույներով, հոտերով, համերով էլ շեշտեմ, որ կարող են մարդ ինքն իր խանութից այսպես օգտվելով ստանա այս առավելություն։ Եվ ինչու՞մն է նաև առավելությունն է, որ եթե դու ինքդ կատարում ես 50 անձնական բալ, այսինքն դու ինքդ քո 100%-անոց հաճախորդես քո խանութից, դրա հետ մեկտեղ ստանում ես ոչ թե 20%, այլ 26%, եւ եթե քո թիմային, քո հրավիրած մարդիկ նույնպես կատարել են այն մարքեթինգ պլանին, հա, որը ներկայացած է աշխատավարձի սանդղակին, համապատասխան միավորներ նաև ստանում ես եկամուտ։ Կարողանում ես 5 ապրանք այդ Faberlic կլուբից կուտակային կլուբից միավորներից ստանալ ընդամենը 10 դրամով, իսկ այն ընթացիկ նվերները 900 դրամով,
Եվ իհարկե ավելի շատ ակցիաներ կունենաք պրոմո դաշտում։ Ակցիաներ պրոմո դաշտում մարդիկ ովքեր գրանցված չեն, ասեն, ընկերությունը նաև քո գնումների հետ մեկտեղ կախված թե դու ինչքան գնումներ ես կատարել, քեզ ակցիաներ է տալիս, զեղչեր է կատարում, որպեսզի դու ավելի ոգևորվես ինքդ քո գնումները կատարես ավելի ձեռնտու տարբերակով, որովհետև ինքը առաջարկում է օրինակ կատարելով ենթադրենք 4000 դրամի դու ստանում ես այս հավաքածուն ընդամենը ենթադրենք 800 դրամով, 600 դրամով։ Եթե չես կատարել, հա չես մասնակցում, բայց դրա հետ մեկտեղ անկախ ամեն ինչից քո միավորները կուտակվում են եւ դու կարող ես ելի նվերներով հետագայում փոխարինել։ Ահա նույնը վերաբերվում է 100 անձնական բալի VIP կոնսուլտանտ է սա համարվում անձնական ծավալ VIP առավելությունները, երբ որ դու 70% զեղչով կարող ես հաջորդ կատալոգի շրջանակում մեկ ապրանք վերցնել 70% զեղչով, 26% նորից 20-ի փոխարեն 50% զեղչ կատալոգների փորձանմուշների համար, ֆիրման ձեր անվան տակ նոր խորհրդատուներ է գրանցում եւ ինքդ քո այդ խմբակայինի հետ մեկտեղ ինքդ քո այդ միավորից ստանում ես 1716 դրամ, մեկնարկային փաթեթներից կստանաք ընթացիկ, այսինքն նվերներ 900 դրամով։ Այս ամենը երբ որ դու ինքդ համարում ես 100%-անոց հաճախորդ ինքդ քո խանութից, չէ որ դու այդ ամենը գնում ես այլ խանութներից, կարող ես ինքդ քեզ առավելություն անես։ Ահա, այսպիսին են մի շարք ծրագրերը Faberlic on-line խանութում կամ ընկերությունում, ճամփորդությունները, չեկերը, գումարային, այսինքն բոնուսները, այսպիսի մայրության բոնուսներ եւ մի շարք այլ առավելություններ շատ են։ Եվ եկեք այս պահին շնորհավորենք նոր ստատուսները, կանանց, ովքեր որ գնում են դեպի այդ չեկերը, կանանց, ովքեր որ գնում են ճամփորդությունների, ովքեր որ ստանալու են հնարավորություն գնելու մեքենա, գնելու բնակարան եւ առհասարակ ապահովելու երանելի կյանք իրենց ընտանիքների համար։ Եկեք անցնենք շնորհավորանքների եւ առաջի ստատուսը, ահա շնորհավորում ենք Աստղիկ Թամիրյանին, քաղաք Գյումրի, Աստղիկ Թամիրյան, քաղաք Գյումրի 345-87 միավոր թիմային 6% այս դեպքում համարվում է նա այստեղ նոր սկսնակ է Աստղիկը, բայց արդեն շատ մեծ հաջողություններ ունի որպես սկսնակ, խելացի մարդ, գեղեցկուհի, երկու երեխաների մայր, նա կհասնի ավելին, քանի որ շատ նպատակասլաց է Աստղիկ Թամիրյանը, շնորհավորում ենք Աստղ ջան, կեցես դու։ Ահա, հաջորդ մեր գեղեցկուհին, Արմինե Առաքելյան, քաղաք Գյումրի նորից, 295.80 թիմային բալ, 6%։ Արմինեն համարվում է լավ լիդեր, խելացի մարդ, նպատակասլաց, Աստղիկ Թամիրյանի թիմ, շնորհավորում ենք։ Արմինե Գասպարյան, գյուղ Ջաջուր, 286 բալ թիմային, 6%, ջանասեր, խելացի մարդ, Աստղիկ Թամիրյան, Արմինե Առաքելյանի թիմ, շնորհավորում ենք, կեցեք աղջիկներ, շատ ապրեք։ Տեսեք ամենքը մեկը մյուսից գեղեցկուհիներ են, ահա մեր հաջորդ գեղեցկուհին, Սևանյան Աննա, գյուղ Ճամբարակ, 258.67 բան, համեստ, նպատակասլաց, լավ մայրով գնում է հստակ առաջ, ահա այսպիսին է նկարագրել իր նաստավնիկը Աննայի համար, կեցես Աննա ջան, շնորհավորում ենք, շատ ապրես, Աստղիկ Թամիրյան, Արմինե Առաքելյանի թիմ։ Անցնենք առաջ, ահա մեր բոմբը, մեր հրաշքը, Մարիաննա Հարությունյան, ուռա, ապրես Մարիաննա ջան, քաղաք Տուապսեից է Մարիաննան, նա կատարել 219.72 բալ թիմային, 6%,
կրակ մարդ, այսպես ենք բնորոշում Մարիաննային, կեցես Մարիաննա, դու հրաշք ես, Աստղիկ Թամիրյան, Արմինե Առաքելյան, եւ ինչու՞ չէ այստեղ ովքեր որ շնորհավորեցինք, հա, Անա Սևանյան եւ մյուս աղջիկները, նաեւ թիմից, քանի որ այստեղ բոլորը ծերքի բռնած ենք աշխատում։ Շնորհավորում ենք Մարիաննա ջան, կեցես, դու արժան ես։ Ահա եւս մեկ գեղեցկուհի Գալստյան Տաթև 115.98 բալ 3%, Քաղաք Վանաձոր, Պարուհի, Գեղեցկուհի, Առաջատար, ամեն ինչում, Աստղիկ Թամիրյան, Առաքելյան Արմինե եւ Մարիաննա Հարությունյանի թիմ։ Կեցես Տաթև ջան, շատ ապրես։ Ահա, անցնենք մյուս շնորհավորանքներին։ Փարքիսյան Անահիտ, Քաղաք Գյումրի, մեկ քայլից տնօրենի ստատուսը կշնորհավորենք Փարքիսյան Անահիտի, խելացի ու լավ մանկաբարձ, ում սիրում են բոլորը, Մանյա Սահակյանի թիմ։ Իմ Սոնան, Սոնա Ղազարյան, Քաղաք Արմավիր, գեղեցկուհի, փոխտնօրեն, հոգատար մարդ, անվերջ կարելի է խոսել այս աղջկա մասին, ադամանտետ տնօրեն, իմ թիմում, Փարքիսյան Անահիտի թիմ, շնորհավորում եմ Սոնա ջան, կեցես։ Դե իհարկե, Տարբինյան Աստղիկ, 1146 եւ ամբողջ 61 բալ, Ավագ Լիդեր, Քաղաք Գյումրի, հիանալի անձնավորություն, ով չնայած իր զբաղվածությանը հասցնում է ամեն բան, Սոնա Ղազարյանի թիմ, շնորհավորում ենք Աստղ ջան, կեցես։ Աստղի աղջիկը ուղղակի կրակ է, ես որ զանգում եմ, ինքը ուրիշ էներգիա է փոխանցում, շատ ակտիվ երեխա է, շատ։ Ահա, Նարեկ Բաղդասարյան, Քաղաք Երևան, 1242.31 բալ 12%, Ավագ Լիդեր, ակտիվ խելացի ու հոգատար մայրիկ, Սոնա Ղազարյանի թիմից, Նարեկ ջան, շնորհավորում ենք, կեցես։ Գյուրջինյան Լուսինե, Քաղաք Երևան, 1249.90 բալ, 12%, Ավագ Լիդեր, հոգատար մայրիկ, այսպես է բնորոշում Սոնա Ղազարյանը իր թիմակցին։ Դե իհարկե, Անի Հակոբյան, ահա այս խորիմաստ աչքերով գեղեցկուհին, Անի Հակոբյան, Քաղաք Ապովյան, 707.57 բալ, 9% լիդեր, ակտիվ, ժպտերես, խելացի, հոգատար մայրիկ, բանաստեղծուհի, շատ հատկանիշներով կարելի է Անին բնորոշել, Անին այսպես, Անի մասին դեռ շատ եք լսել եւ իր գրքերը դեռ կհասցնեք գնել։ Քանի որ ինքը շատ գեղեցիկ բանաստեղծություններ է գրում եւ ուղղակի լավ մարդ։ Սոնա Ղազարյան, Աստղիկ Տարբինյան թիմից։ Ահա, հաջորդ մեր գեղեցկուհին Թևանյան Քրիստինեն է, Քաղաք Երևան, 617.55 բալ, 9%, լիդեր, նպատակասլաց, ակտիվ, հոգատար մայր, իսկապես Քրիստինեն անչափ ակտիվ է եւ դա փոխանցում է մեզ բոլորիս։ Շատ լավ մարդ տեսակ, Սոնա Ղազարյան եւ Աստղիկ Տարբինյանի թիմից, շնորհավորում ենք Քրիստինե ջան, կեցես։ Պողոսյան Աննա, Քաղաք Երևան, 308.74 բալ, 6%, Ավագ Լիդեր, նպատակասլաց, խելացի, Սոնա Ղազարյան, Աստղիկ Տարբինյանի թիմ։ Կարինե Պետրոսյան, Քաղաք Օրլովսկի, անձնական կատարել է 100 բալ, նպատակասլաց ամեն ինչին ձգտող է նա մասնակցում է մուլտիխոհարար ակցիային, այսինքն տեսեք 100 անձնական բալ VIP կոնսուլտանտ է համարվում Կարինեն եւ մասնակցում է մուլտիխոհարար ակցիային, այսինքն որոշ
ժամանակ անց, երբ որ ինքը էլի կատարում է 100 անձնական բալ, իր գնումների հետ մեկտեղ ստանում է մուլտի խոհարար, որը կօգնի իրեն խոհանոցում ամեն ինչում։ Շնորհավորում ենք Կարնե ջան, շատ կեցես, Սոնա Ղազարյան, Աստղիկ Դարբինյանի թիմ։ Հաջորդ մեր գեղեցկուհին։ Մնացականյան Քրիստինե, քաղաք Գյումրի, 1148,11 բալ, 12%, ավագ լիդեր, Ժպտերես, Խելացի, 2 երեխաների մայր, Սոնա Ղազարյանի թիմից։ Տեսեք աղջիկներ, բոլորը մայրիկներ են, ամենքը 2, 3, 4, նույնիսկ բալիկներ ունեցող մայրիկներ են, ովքեր և ունեն տարբեր մասնագիտություններ և հասցնում են, աշխատում են և այստեղ նույնպես իրենց բիզնեսը կառուցում են։ Մյուս մեր գեղեցկուհին Հայրապետյան Անին է, քաղաք Աբովյան, 415,71 բալ, ավագ կոնսուլտանտ, Ժպտերես, նպատակասլաց գեղեցկուհի է Անին, Սոնա Ղազարյան, Անի Հակոբյանի թիմից։ Շնորհավորում ենք Անի ջան, կեցես։ Լուսինեին արդեն շնորհավորել ենք, կրկնվել էր Բաբաֆոխյան Զոյա, քաղաք Արմավիր, 279,31 բալ, 6%, ավագ կոնսուլտանտ, ակտիվ, խելացի և հոգատար մայր, Սոնա Ղազարյան, Աստղիկ Դարբինյանի թիմից։ Հիշեցնեմ, մենք շնորհավորում ենք այն կանանց, ովքեր որ այստեղ ունեն հաջողություններ, ովքեր որ կատարել են գործողություններ, 21 օրվա ընթացքում հասցրել են իրենց եկամուտը բավականաչափ բարձրացնելու եւ իհարկե, ինչպես նշեցի, գնում են դեպի այն ճանապարհը, որը տալիս է, հա, ընկերությունը այդ հնարավորությունը, աճող եկամուտ, ճամփորդություններ, բոնուսներ, չեկեր, գումարային մեծ չեկեր եւ դա անսահմանափակ է։ Եթե օրինակ հիմա վաստակում են թեկուս այս կանայք, օրինակի համար միջինում 20, 30 կամ 50,000 դրամ կամ թեկուս եւ 2,000 դրամ, դա ունի հնարավորություն աճելու, դա ունի հնարավորություն դառնալու, ենթադրենք, եթե ցանկանում ենք 1 տարի հետո վաստակել պլյուս այդ ամենին 1 միլիոն դրամ մենք ունենք այդ հնարավորություն, 2 տարի հետո 2 միլիոն դրամ մենք ունենք այդ հնարավորություն, 3 տարի հետո 3 միլիոն դրամ մենք ունենք այդ, այսինքն այստեղ կա անընդմեջ աճելու հնարավորություն, ինչը չկա բարձր աշխատանքի դեպքում։ Ալլա Ավակյան, հաջորդ մեր գեղեցիկ, քաղաք Արագածոտն, 475,46 բալ, 6%, ավագ կոնսուլտանտ, Ժպտերես և նպատակասլաց Անի Հակոբյանի թիմից։ Այսպես են բնութագրում նաստավնիկները իրենց թիմակիցներին։ Աղավնի Հակոբյան, քաղաք Աբովյան, 496,53 բալ, 6%, ավագ կոնսուլտանտ, նորից, հա, տեսեք ինչ հետաքրքիր բնութագրեր, նպատակասլաց, բոլորի հատկանիշներում սա նպատակասլաց և խելացի, Անի Հակոբյանի թիմից։ Բարի երեկո։ Շնորհավորում ենք, այո, շնորհավորում ենք հաջորդ մեր գեղեցկուն Լիաննա Հակոբյան։ Լիաննա Հակոբյանը ապրում է Աբովյանում, 422,22 բալ, 6%, ավագ կոնսուլտանտ, Ժպտերես, ակտիվ գեղեցկուհի, Անուի Հակոբյանի թիմից։ Շնորհավորում ենք Լիաննա ջան, կեցես։ Եվ ահա Սարգսյան Անի, քաղաք Աբովյան, 397,86 բալ է նա կատարել, ավագ կոնսուլտանտ է այստեղ համարվում, նպատակներին հասնող գեղեցկուհի է Անին, Անի Հակոբյանի թիմից, Անիները շատ են մեր թիմում և դա հիանալի է։ Մենք վերջացրեցինք, ես ուզում եմ մի առակել կարդամ և կվերջացնենք, եկեք լավ, այսպես կանեմ։ Ես կկարդամ ուղղակի, երբ որ մի րոպե։ Շատ լավ։ Այո, բոլորիդ այդ սրտիկները, ձեզ նույնպես շնորհավոր, կեցեք։ Եկեք այս առակը կարդամ և մենք վերջացնում ենք, տեսեք, ուրեմն ինչ է այս առակը մեզ ուսուցանելու և ինչպիսին է այն, որը ես շատ եմ սիրում, գրեթե միշտ ամենտեղ կիրառում եմ։
Շնորհավորում եմ, կեցեք։ Շատ վաղուց մի հինավուրց քաղաքում իր աշակերտներով շրջապատված մի վարպետ էր ապրում։ Աշակերտներից ամենաընդունակը մի անգամ մտածեց, իսկ կա արդյոք մի հարց, որին մեր վարպետը չկարողանա պատասխանել։ Նա գնաց ծաղկած մարգագետին որսած ամենագեղեցիկ թիթեռ ու թաքցրեց այն իր ափերի մեջ։ Թիթեռն իր թաթիկներով կարճում էր նրա ձեռքից և խուտուտ էր անում։ Նա ժպտալով մոտեցավ վարպետին և հարցրեց. Ասացեք, ինչ թիթեռ է իմ ձեռքում, կենդանի, թե մեռած։ Նա թիթեռին ամուր պահում էր իր փակ ափերում և հանուն իր ճշմարտության պատրաստ էր ցանկացած պահի ափերը սեղմել միմյանց, եթե վարպետը ասեր նա մեռած է, ապա բաց կթողներ և թիթեռը կթռներ, և եթե ասեր նա կենդանի է, կսեղմեր ափերը և թիթեռը կսատկեր։ Եվ աշակերտի ձեռքին անգամ չնայելով, վարպետը պատասխանում է. ամեն ինչ քո ձեռքերում է։ Ահա, այս նախադասության վրա էլ վերջացնենք, ամեն ինչ ձեր ձեռքերում է, խոսքերն արդեն ավելորդ են այս առակից հետո, եթե կլինեն հարցեր հետաքրքրվողներ, ապա գրեք, կմանրամասնեմ, ապրեք շատ, ձեզ լավոր եմ մաղթում, բարի երեկո եմ բոլորիդ մաղթում, կեցցեն բոլոր մեր գեղեցկուհիները, ովքեր որ հասկացել են այդ առակը և գիտեն, որ ամեն ինչ իրենց ձեռքերում է։ Տեսնենք, եթե կան հարցեր, ապա պատասխանենք, եթե ոչ, ապա վերջացնենք։ Ես էլ եմ շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Եվ լիցքաթափված։ Շնորհակալ եմ։ Կան հարցեր։ Լավ, ինչպես տեսնում եմ հարցեր չկան։ Շնորհակալ եմ, շատ իմ գեղեցկուհիներ, շատ ապրեք, դուք հզոր եք, դուք հրաշք եք, շնորհակալ եմ շատ, որ կաք առհասարակ ու իմ թիմում եք, ինչի համար ինքս ինձ եմ շնորհավորում, ինչի համար ես շատ ուրախ եմ։ Այո, մեր ընկերության առավելություններից մեկը, որ դու կարող ես ընտրել քո գործընկերուհուն, ում հետ աշխատես, իսկ եթե սովորական աշխատանքի պարագան վերցնենք, նորից համեմատություն եմ դնում, ինքս եղել եմ այդ աշխատանքում և գիտեմ դա ինչ է նշանակում, ես չունեմ հնարավորություն ընտրելու իմ աշխատակից զուգընկերոջը, քանի որ այդ նույն կոլեկտիվն է և վերջ դու պետք է աշխատես, հարմարվես այդ ամեն, իսկ այս պարագայում ես կարող եմ ընտրել, ում հետ աշխատեմ, այնպես որ ևս մեկ առավելություն ցանցային բիզնեսում և հենց Faberlic ընկերությունում ու հենց մեր թիմում, որովհետև մեր թիմում իսկապես շատ լավ էներգիա է տիրում, իհարկե դա էլ գալիս է իմ ավագ գործընկերուց, ով նույնպես այդ ամենը, այդ էներգիան կարողացավ հիմքում դնել։ Դե ինչ, ինչպես տեսնում եմ, հարցեր չկան, ես էլ եմ շնորհակալ, ձեզ լավ երեկո եմ մաղթում, հաջողություն բոլորիդ։